Ջոլի քեսուր ես գնում։ Չլի շավոյից բաժանվում ես։ Չէ, գնում եմ Վրաստան փորձի փոխանակման։ Խաչապուրի թխելու մաստեր կլասեր պիտի տամ։ Ալեքս։ Մանե։ Մեր զուգահեր դասանի Ալեքսն է։ Դպրոցի բոլոր աղջիկները իրան են սիրահարված, իսկ ինքը ինձ։ Լանաչկա, ես չեմ դիմում։ Кузнечик, что случилось? Арестет, папу. Здравствуйте. Стойте, стойте. А что это за волосатая конфетка? Բալբուլյանները, երկու շաբթի օրը, Armenia TV-ի եթերում։